Վահագն Ալեքսանյան կար, ասում էր Երևանում իմին պապակ փողոց չկա, լավ, Վահագն Ալեքսանյանը թող էտա էն թիկունքի պետը որ կա, որ գեներալի Հա, ինչ տա թող իրան անտառուսի։ Իրան կողը նստած է, թող իրան հարցին թիկունքի պետ խի տռուսի չես մնացի։ Ձեռ են առնում մարդկանց, հա, էշտեղ են դրել խաղի։ Հապա որ սարեմ թիկունքի պետը կողքը նստան, որ իրանց պետք է հապիս մեջի տան։ Ուրա տռուսիկս։ Կողքը նստան, կասում տռուսիկ չեք տվել մեզի։ Անտռուսիկ եմ։ Աբսուրդ է, աբսուրդ է։ Անտռուսիկ եմ։ Կանչը ճոգում է, որ է ժամին անցել, այդ 120,000 հոգու թարանը մենք տեղյակ չեն։ Մերժեմ կարգից, մեր ասածը գիտես ինչ է։ Էս ասֆալտը թող ուտենք թեկուզ։ Թող կրծեն։ Կրծեն ասֆալտը։ Թող երկիրը պահեն, ասֆալտ։ Իրանք ով ընդ ինչ միլիոն էր առնում է, մեզ ախպեր մենք չենք հաշվում ոչ մեկի։ Բայց մեր քրդինքը մեր ջեբի թող չտանեն, ախպեր։ Ստե մարդիկ կա ինվալիդ են, պարտքերի տակ են, հարկադիրի տակ են, ինվալիդ են պատերազմից, ախպեր հաշվի առնեն, այդքան թե չէ գորնի թող ուտեն ինչքան ուզում են ուտեն, ախպեր։ Հարազատ, ես երեկ գնացել ոսկի եմ դրել, որ ավտոյի պերեդոկ սարքեմ։ Ինչա թե Ավինյանը փոսերը Ինչա թե Ավինյանը փոսերը չի սարքել, ասում է աղ եմ շաղ տվել։ Բա ջարդամ շաղ չես տվել, սաղ եմ շաղ ես տվել, ասֆալտը նենց անել չքանդվել։ Մի հատ ուրիշ բան ասեմ։ Այդ Մարաշի դիքը որ ելնում է, գիտեք, Ավինյանի հոր տունն է, չէ՞։ Նայեք, այնց ասֆալտ են արել, ոնց որ Դուբայ է լինի։ Ատե ինչ ելնում ձախ ես անում, գազայի խրամատներ։ Կամազը որ գնան, Էդ Իրաստան հայատը չեն արել թե ասֆալտ։ Նույն հաստատ իրա ցանում է եւ աղը եւ անստարված ասֆալտի վրա ոնց է, այն հինը իդեալական մնացած է, այս Ուրեմն ասեմ, նորը չկա։ գնացել են Դաղթաշենում անցյալ տարի տարբեր տեղ է։ Ասեմ, արա այս փողի ավազի մեջ ասֆալտ խի ես անում։ Նկարել եմ, բիտում է չեն անում։ Լավ, Արտուրի պես զանաղող չխփի։ Մատը կոկես աղը հելը ասես, մատը։ Ծունը լապատկով մաքրում ես, թաց գետնի վրա ասֆալտ անում։ Էդ ասֆալտ է։ Փաստը մնում է փաստ։ Դեռ անցյալ տարի, երբ որ փողոցում էի գալիս, փոշու ավազի մեջ իրանք բիտում է չէին անում, ասֆալտ էին անում, սա տեսել ենք։ Տեսել ենք, տեսել ենք, այո։ Հենց գալի ասում են, գիտությունների թեկնածու մարդս գնացի ասֆալտ է ստուգում։ Լավ եմ անում, իմ գործը այս մարդիկ որ ձեն են տվել, Մի րոպե լը, դու ինձ չես հետևում, հա, փաստորեն։ Ամոթ է։ Գերացածը չի, նայ։ Հա, կայտառակ եղան։ Հաջորդին ենք, երբ որ սպասում եք այն մարզերի մարդիկ է բերեն, այս արանք ով կա, բռնի ստորագրել կո այս թղթերը ամբողջությամբ։ Որոշեք քանի հոգու, ու եթերում կգնա կառավարություն, կտանենք, կասենք, հա, Բայց կառավարությունը Ու դրանից հետո բոլորին կասենք, որ պատրաստում ենք մեծ ակցիայի։ Մեծ ակցիայի։ Մենք չենք վախկվում, մենք չենք ուզում։ Մենք 3 տարի ձորում հավաք ենք արել։ Մեր ձայնը ոչ մեկ չի լսում։ Այսօր բանից լսում է արդեն։ Всё։ Սաղ լսում է։ 3 տարի չեն լսել մեր Այսօր ձայնը։ սաղ լրատվականներով մենք ենք, ժողովուրդ ջան։ Քեզանից է շնորհակալություն։ Սեփական ժողովուրդին նորացնելով թարանում է կառավարությունը շենքի համար։ Ինչի ասպագում, հարց եմ տալի, ինչի համար ասպագում։ Այս կառավարությունը թալանի դիմաց։ Яндекс-ով է։ Ուրեմն գործարքի մեջ են ասած ընկերոջ։ Արդեն արդեն ինչի համար է դու ասպագում այդ ամենի վրա։